Բարի երեկո, երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում։ Պոլսո պատրիարքության շուրջ ստեղծված խառնակ վիճակը կարծես դրական հանգուցալուծում է ստանում։ Հայաստան հեչ միացին մայրաթորեն ժամանել 3 սրբազանները, նախ հրաժարական տված փոխանորդ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը, տեղապահ ընտրված Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը և կրոնական ժողովի ատենապետ Սահակ եպիսկոպոս Մաշալյանը, որոնց հետ պայմանավորվածություններով էլ ըստ էության կլուծվի տեղապահի պաշտոնավարման հարցը և արդեն կնախապատրաստվեն պատրիարքական ընտրությունները։ Ենթադրվում է նաև, որ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը կներկայացնի գրավոր հրաժարական, մենք հիշում ենք, որ նա դերևս միայն բանավոր է հրաժարվել իր արդեն փակված ըստ էության պաշտոնից։ Թեմայի շուրջ այսօր երկրի հարցում հյուրընկալել եմ Ստամբուլի ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արա Գոչունյանին։ Բարի երեկո, պարոն Գոչունյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես փաստորեն հունիսի կեսին արդեն ընտրված տեղապահ Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը կժամանի պոլիս։ Համարենք, որ ինտրիգը լուծված է, հանգուցալուծումն արդեն կա և նա արդեն խաղաղ պայմաններում առանց պայքարի կգա Ստամբուլ։ Արդեն Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը, դուք գիտեք, անցյալ հինգշաբթի Քյոլնից եկել է Ստամբուլ, Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը նամակով իրեն հրավեր է ուղաց, ասելով, որ պատրաստ է պատրիարքական աթոռի ղեկը իրեն փոխանցելու, պետական ասենք գառույցների հետ հարաձիտարված շփումների և նրանցից եկած դրական ազդանշանների հիման վրա, ուրեմն նախկին, այժմ արդեն նախկին փոխանորդ սրբազանը հրավեր է ուղել, որպեսզի դեղապահ սրբազանը գա և իր պաշտոնին ձեռնարկի։ Անցյալ հինգշաբթի օրը Գարեգին սրբազանը Բեկչյան արդեն ժամանել է Ստամբուլ, դե Բադրիարքանիստի եկեղեցում պատշաճ դիմավորման հրաշափարի արարողություն է եղել, հոգևորականաց դասու ներկայությամբ դեղապահ սրբազանը իր երթումն է կատարել, որովհետև ուխտը չէր կարողացած կատարել մարդի 15-ի եկեղեցականաց համակումարեն հետո ձանոթ պատճառներով, ինչ որ ձևով, այսինքն այդ գործընթացը գիսատ էր մնացած, և դիմավորման արարողությունից և ուխտի կատարումից հետո արդեն դեղապահ սրբազանը իր պաշտոնի գլուխն է, անգամ իր ուխտը անելուց մի օր հետո պատրիարքանում իր առաջի խորհրդակցությունն է հրավիրել, մենք թերթում այդ մասին երկար անդրադարձել ենք։ Հիմա ուրեմն եկել են Մայրաթոր Սուրբ Էջմիածին եկեղեցական ներկայացուցիչական ժողովի մասնակցելու համար։ Այս քանի օրը Գարեգին սրբազանը պետք է մեկնի Քյոլն, Գերմանիա-Հայոց թեմի ուրեմն դարեկան ընդհանուր ժողովի մասնակցելու համար։ Այդ ամենամյա հավաքի ժամանակ նաև դեղապահ սրբազանը նախատեսում է իր Գերմանիո առաջնորդի լիազորությունների և բարդավորությունների կարևոր մասը փոխանցել իր Քյոլնի փոխանորդին, դեր Սերովպե ծայրակույն վարտապետ Իսախանյանին, և նրանից հետո այս ամսի կեսերին պիտի վերադառնա Ստամբուլ, և արդեն մեզ ասել է, որ այս տարեվերջի դրությամբ էլ արդեն Գերմանիո առաջնորդ լինելու բանից լրիվ պիտի դատարի և պիտի մնա Ստամբուլում։ Այսինքն ժամանակավորապես նա պետք է համատեղի այդ երկու բարձր ժամանակավորապես, բայց սրանից հետո ըստ երևույթին արդեն նրբությունը կայանում է նրանում, որ Սերովպե ծայրակույն վարտապետ Իսախանյանը, որպես ավելի այսպես լիազոր, ավելի լայն իրավասություններով փոխանորդ դեղում Գերմանիայում արդեն Գարեգին Բեկչյան սրբազանի բացակայությունը սերվույթին այդքան էլ ըզգալի պիտի չդարձնի։ Շատ լավ, պարոն Գոչունյան, փորձենք հասկանալ, մենք քանի որ հիմնականում հայաստանյան լրատվության ենք հետևում և Թուրքիայից եկող ազդակներն էլ բավական բազմաբնույթ են, իհարկե հայաստանցիների շրջանում Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի դժգոհությունը հասկանալի էր և դրան օբյեկտիվ պատճառներ կային։ Ես ուզում եմ հասկանալ պոլսահայերը կոնկրետ Աթեշյանի ինչից են դժգոհ, այսինքն նրա ո՞ր քայլն էր, որ հարուցեց պոլսահայերի վրդովմունքը ընդհուպ եկեղեցում մեջքով շուրգալը և լքելը պատարակակեսից, այսինքն Աթեշյանը ինչում չի եղել իր հավատավոր ժողովրդի կողքին։ Գիտեք, իրադարձությունները շատ բարդ են եղել Ստամբուլում և ցանկացած իրավիճակի մեջ դրսից եղած դիտարկումները բնականաբար 100% դեղի բանը, դեղի մասին ամբողջական կատարյալ պատկերացում տալուց հեռու է մնում։
Կոնկրետ Հայաստանյան լսարանի բարակային ձեր դիտարկումը ես գիսում եմ եւ նրա պատճառը ըստ երևույթին հետեւյալն է։ Այսօր հայկական իրադարձության մեջ, հայկական իրականության մեջ հայաշարի որ անգյունում որ ինչ որ մի դեղական հարց ձակի, այդ խնդրի գողմերը ուզում են անպայման հայաստանյան լրատվամիջոցներում մոտ իրենց դեսագետներին հնչողություն ապահովել։ Եվ այդ հնչողությունը վերադարձնում են որպես դիվիդենդ օգտագործելու համար դեղում իրենց ունեցած ազդեցության պայքարների համար։ Ըստ երևույթին Բոլսո բարակայինը եղավ այնպես, այսինքն Իստանբուլից այն շրջանակները, որոնք այսպես բուրըն ծևով ներգրավված են եւ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի դեմ բուրըն ծևով ընդդիմություն էին առաջտանում, ցանկացան այդ նույն հաշվարկով առաջնորդվել հայաստանյան լրատվական միջոցները սնելու բարակային, այդ էլ թե շատ հետաքրքրական իրավիճակի մեջ, եւ թե հայաշխարհի տեսակետը թե շատ հետաքրքրական եւ թե շատ նվազ ճանաչված երկրի բարակային, որովհետեւ Թուրքիայում գիտեք մեր հայկական լսարանի համար այսպես հալած յուղի նման կարելի է ընկալել, այն բանով որ հայամանկը խնդիրներ ունի, պետությունը միջամտում է, բան է անում, շատ այսպես բան ընկալելի երևույթ է։ Իրականում ուրիշ շատ ավելի հիմնական խնդիրներ կային այնտեղ, ճիշտ է որ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի գործունեության վերաբերյալ որոշ քննադատություններ եւ այդ քննադատություններով հիման վրա հարաճած որոշ լարվածություններ եղան, մենք չենք կարող ཐակցնել, բայց համայնքում կար նաև մի մեծ, ասենք, չափավորների զանգված, որը ես կարող եմ ասել այդ մարդկանց չանկերը նվազ ազդեցություն չգործեցին ԵՍՊԱ-ի թերական արդյունքի վրա, որ ավելի չլարվեն կողմերը, ավելի չլարվեն, եւ այդ չափավորները բացարձակ չցանկացան ընդդիմատիրների կողմից, ասենք Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի դեմ գադարված հարվածների փոխարեն իրենք էլ մի ուրիշին հարվածելու եւ այլն, այդպիսի դրամատրություն չունեցան։ Համանքի աչալուրջ մարդիկ, հավելի հերադես մարդիկ փորձեցին նախ այս բարձրաստիճան երեք եկեղեցականների նկատմամբ հավասար հերավորության վրա մնալու, որովհետեւ Խոսքը աշխարհիկների մասին է, այո, այսինքն այն բահից հետո, որ այս դարեմուտին հունվարի 18-ին Սուրբ Բրգիճ ազգային հիվանդանոցի ադենաբեթ հոգապարտության ադենաբեթ պարոն Պետրոս Չինինոգլուն Անկարա դեսակցության գնաց հանրապետության նախագահ պարոն Էրդողանի հետ, եւ այնտեղից ուրեմն այդ ուղերձը փոխանցվեցավ մեր համայնքին, որ մինչեւ ապրիլի 16-ին նախատեսված հանրակրվեն սպասել ուրեմն այս հարցի համար, այդ կետից սկսյալ դարաձայնությունները ավելացան, եւ դարաձայնությունները հասան նրան, որ գրոնական ժողովի ադենաբեթ Սահակ եպիսկոպոս Մաշալյանը Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի հետ ունեցավ շատ լուրջ խնդիրներ եւ ինքը հրաժարեցավ։ Իր հրաժարականի ժամանակ եղած բանացեւումները բավականին ձանր էին, չնայած ինքը հետո ասաբ որ իր հրաժարականը չէ պաշտոնականացուցած եւ հիմա շարունակում է այդ դիրքի վրա մնալ, բայց համայնքում ցնցում էր արդեն։ Այնպիսի իրավիճակ էր, որ այսինքն պետք էր հազար անգամ մտածել եւ մի անգամ նոր խոսել։ Այդ իրավիճակի մեջ դուք գիտեք, որ փետրվարին այստեղ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում վեապար հայրապետի, ասենք, Հովանու ներքև իրենք համախմբվեցին, մի ճանապարհային քարտեզի մասին համաձայնեցան, վերադարձան Իստանբուլ, այդ ճանապարհային քարտեզի ժամանակացույցը ինչ որ ձևով հունի մեջ էր, ընթացքի մեջ էր, եկեղեցականաց համակում էր ժողովը, ուրեմն դեղի ունեցավ եւ արդյունքին արդեն Իստանբուլի նահանգապետարանից այդ պաշտոնակիրը հասավ։ Նրանք, ովքեր խորաթափանց դեղյակ են մեր համանքի իրադարձություններին, արդեն իմանում էին, որ այսինքն անլուծելի հարց չի կար այնտեղ, բայց պետք էր շատ բաղարյուն վերաբերվել եւ պետք էր մանդագրգիտ հասկանալ այդ նահանգապետարանից ասած պաշտոնակրի, ասենք, հիմնավորումները։ Խոսքն այն մասին էր, որ այս ընդգրկությունները իրավական ուժ չունեն։ Խոսքը այն մասին էր, հիմնականում ընդդրությունների իրավական ուժ ունենալու չունենալու մասին բան չի կար այնտեղ, հիմնական շեշտադրումը այն էր, որ մենք ուրեմն դեսողական եւ գրավոր ԶԼՄ-ներից տեղեկացել ենք, որ դեղաբահի ընդդրություն է լինում,
դեղաբահի ընդրությունը նշանակում է, որ բադրիարքական ընդրության գործընթացը, ասենք, գործնականորեն մեկնարկում է, մենք ուրեմն հայտնում ենք, որ ընդհանուր փոխանորդը մնում է իր պաշտոնի գլուխը։ Հիմնական շեշտադրումը ասել եւ ասում էր, որ իրավական պայմանները կոյացած չեն նոր բադրիարքի ընդրության գնալու համար։ Եվ նաեւ կար մի մեկնաբանություն, որ փոխանորդը մինչեւ տեղապահի ընդրությունը պետք է հրաժարական տար, ինչը չէր եղել։ Նրանք երկրորդական մանրամասնություններ էին, այնտեղ կար երկու հիմնական հանգամանք։ Առաջինը 26 հոկտեմբեր 2016 թվին, երբ որ միադել եկեղեցական համակումար ժողով էր եղած, սա այն բանն էր, երբ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի եւ Սահակ եպիսկոպոս Մաշալդենի համախոհությունը ամենաբարձր մակարդակի վրա էր հասած, այդ երկու եպիսկոպոսների համախոհության մթնոլորտում հնարավոր եղավ ուրեմն եկեղեցականաց համակումարը բադրիարքական աթոռը թափուր հրճակեց։ Հանգստյան կոչեց։ Եվ Մեսրոպ Բադրիարք Մութաֆյանը հանգստյան կոչվեց։ Ասի արդեն փեգումնային բահ էր ինչ որ ձևով, որովհետև միշտ ասում էր, որ բադրիարքը իգյանս է, որքան, այսինքն, եւ ցգյանս գահակալ է։ Հիմա այդ գետի վրա մի մեղմացում էր եղած։ Եվ այդ գետի ցսկսյալ պետք է իշխանությունների հետ բան անել, շփվել, որպեսզի այդ նոր իրավիճակը իրենց բացատրվեր։ Բայց եկեք տեսեք, որ չնայած մի հատ հանձնաժողով էլ ստեղծվեցավ, այդ իշխանություններին հղվելիք դեղեգանքը, պաշտոնական նամակի ձևաչափով դեղեգանքը խմբագրելու համար, այնտեղ որոշ գետերուշ դարակարծություններ հարաճացան։ Այդ դարակարծությունների վրա գումարվեցան բնականաբար մի քայլ վերջ կալիք ընդրության բարակային թեկնածուական, ասենք, մտահոգությունները եւ այլն, եւ այդ բոլորը գործընթացը դարին թեպի փակուղի։ Փորձենք հասկանալ, Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը կարող է փորձել շարունակել դիմադրություն ցույց տալ, վերականգնել դիրքերը, հայցելով նաև Թուրքիայի իշխանությունների աջակցությունը։ Գիտեք, Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը, Աթեշյանի ցույց տված դիմադրությունը դրսից երևացածի նման մի երևույթ չէ։ Եթե դուք ուշադիր ընթերցեք Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի նամակը, որ ուղարկած է Գարեգին արքեպիսկոպոս Պեքչյանին, ինքը Ստամբուլ հրավիրելով բադրիարքական աթոռի ղեկը հանձնելու համար իրեն, եւ նույն արդիվ մամուլին տված հայտարարությունը, ինքը այնտեղ նշում է, որ ամիջապես արագ ձևով այդ նահանգապետարանից հասած նամակից հետո քայլերի չի թիմել, այն մտահոգությունով, որ բադրիարքական աթոռը հաճես պետության անկլուղ առանց երկխոսի չմնա։ Կարելի է քննադատել այդ մոտեցումը, կարելի է համամիտ լինել կամ չլինել, բայց պետք է հաշվի առնել այն բանը, որ բահը պետք է հասուններ ի վերջո, որպես այդպիսին բահը պետք է հասուններ։ Այդ բահի հասունացումը մեր համայնքի ներքին հավասարակշռությունների տեսակետը բավականին ցավոտ եղավ։ Բևեռացումներ հարաճացան մեր համանքներից, մինչև այսօր բարակդումները շարունակվում են, հազար ափսոս, եւ չեմ ցանկանում այդպես շատ հորետես բան անել, դպավորությունը ստեղծել, բայց իմ մտահոգությունն այն է, որ մենք այնպիսի 9 տարիների մեջով ենք անցել, որ մենք եթե վաղ առավոտ նորմալ ձևով մի բադրիարք ունենալով զարթնենք, մենք այդ 9 տարիների հետևանքները հարաճիկա 10 տարիներին կդժվարանանք հաղթահարելու։ Պարոն Գոչյան, քանի որ ժամանակը սահմանափակ է եւ մտադիր եմ ձեզ հետ նաեւ Պոլսի հայության հետ կապված մի քանի կարևոր խնդիր քննարկել, փորձելով ամփոփել թեման, այս աշնանը կլինեն ըստ էության պատրիարքի ընտրություններ։ Օրը կա նշանակված է արդեն, դե դերևս ոչ։ Հիմա Դեղաբահ Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանի Քյոլնի վերադարձից հետո բադրիարքական աթոռի գրոնական ժողովը նիստ պիտի գումարի։ Այդ նիստից հետո ուրեմն բադրիարքարանում աշխարհական ղեկավարների ել մասնակցությամբ ավելի լայնախարիս խորհրդակցություն նախատեսված է, եւ այդ խորհրդակցության ընթացքում պիտի գազմովի բադրիարքական ընդրության նախաձեռնարկ մարմինը, որը գործականում կենտրոնական ընդրական հանձնաժողովն է, որը կսահմանի ժամանակացույցը եւ այլն։ Այդ մարմինը պիտի շփման մեջ անցնի պատկան իշխանությունների հետ, որովհետեւ ամբողջ գործընթացը դուք պետք է ներթաշնակեցնեք, պետք է, այսինքն, կոորդինացնեք։ Հաստատորապես ներքին գործերի նախարարության դուք։ Ներքին գործերի նախարարության դուք հարաբերությունը գնում է Ստամբուլի նահանգապետարանի բանով, փովով, նրանք մայրաքաղաքում որ հարցը, որ լծագին է վերաբերվում, իրենք այդ համագարկումը անում են։ Հիմա մարմինը պիտի գազմովի,
պիտի իրենց այդ գաբի մեջ անցնեն, նոր պիտի ճշտվի ժամանակացույցը, եւ այդ ժամանակացույցի մեջ բնականաբար բադրիարքական ընդրության բուն ժողովրդի քվեադուպի մոտ գնալու թվականն էլ պիտի հստականա։ Այնտեղ բադրասությունների շարքում պետք է ամար է մտնում մեջը։ Այդ մի քիչ, այսինքն ժամանակացույցը երկարաձգող հանգամանք է արձակուրդային դրամատուրգիայի։ Թուրքիո-հայոց բադրիարքության ենթակայությամբ գործող յուրաքանչյուր եկեղեցի մի ընդրադեղամաս համարելով քվեարկություն պիտի կազմակերպվի։ Դա նշանակում է ընդրողների ցուցակները պիտի վերջնական տեսքի բերվեն։ Դա նշանակում է յուրաքանչյուր ընդրադեղամասի համար մի հատ դեղական ընդրական հանձնաժողով պիտի ձևավորվի, այսինքն այնտեղ որոշ գործ կան։ Հասկանալի է, դասական ընդրական գործ ընթացել է։ Բայց մեր ունեցած ամենավերջին տեղեկությունը այն է, որ անցյալ գիրակի, փաստորեն մի քանի օր առաջ, հոգեկալստյան տոնակատարությունների ընթացքին Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը հույս է հայտնել, որ մեր խնդիրները մինչև դարևերջ լուծում կունենան։ Տեխնացումների հարցով որոշակյություն ունենք։ Մենք առաջում տեխնացումների, այսինքն կոնկրետ այս մոդում տեխնացումների խնդիրները օրակարգի վրա չեն եկած, բայց մենք իմանում ենք մինչև այսօր եղածներից, որ ինքնաբացարք չներկայացրած տեխնացումները, ուրեմն Գարեգին Սրբազանն է Բեկչյան, Արամ Սրբազանն է Աթեշյան, Սահակ Սրբազանն է Մաշալյան և Սեբուխ Սրբազանն է Չուլջյան։ Այո, այս 4 անունը շեշտելու։ Տեխնացու գարան լինեն այն եպիսկոպոսները, որոնք Թուրքիայի Հանրապետության քաղաքացի են, Բեկչյանը Թուրքիայի Հանրապետության քաղաքացի է, եւ կամ թրկահպատակի ժառանգ են, այսինքն իհորե թրկահպատակ մարդիկ, որոնք այսօր եթե անգամ այլ երկրի քաղաքացիություն ունենան, կարան Թուրքիայի քաղաքացիություն անցնել, բայց իհորե պետք է թուրք լինեն թրկահպատակ։ Չուլջանը բավարարում է այս պահանջներին։ Դե Սեբուխ Սրբազանը արդեն Մալատյայում է ծնված, այնպես չէ, մանկության դարիներին ներկախտել է Հայաստան, հետեապար բավարարում է բաներին։ Եվ մենք ունենք նաև ուրիշ եպիսկոպոսներ, որոնք այս չափանիշերին համապատասխանում են, բայց իրենք արդեն ինքնաբացարգ են ներկայացրած, այս հարաճիկա իրադարձությունների ժամանակ ինչ կստացվի, ոնց կստացվի, այդ դրամատրությունների մեջ փոփոխություններ գլինի չլինի, հիմա վաղ է խոսելու համար, բայց որպես առարգայական դվյալ մենք ունենք այս 4 եպիսկոպոսները, որոնք մինչև հիմա ինքնաբացարգ ներկայացրած չեն։ Կարող է այնպես լինել, որ երբ որ ընդդրական բուն բահը հասնի, այդ 4-ից միջև էլ գլինեն մարդիկ, որոնք ինքնաբացարգ կներկայացնեն, չենք իմանում։ Պարոն Գոչունյան, լավ հիշում եք անցած տարի Բունդեսթագի վանաձևից հետո աղմկարույց նամակը, որով Արամ Սրբազանը դիմեց Էրդողանին, ավելի վաղ էլ նման երևույթներ եղել են Ֆրանսիայի, Ավստրիայի կողմից ցեղասպանության ճանաչման դեպքերից հետո։ Սա հայաստանյան հանրությունը շատ ցավագին է ընկալում, գիտեք։ Ես ուզում եմ հասկանալ, թե Պոլսի հայությունը սրան ինչպես է վերաբերվում։ Սա պարտադրված քայլ է պատրիարքին կամ փոխանորդին, թե ոչ։ Բադրիարքական աթորի բոլոր գահագալները մինչև այսօր նման իրավիճակների մեջ, եթե դուք ուսումնասիրեք մեր վերջին մի քանի տասնամյակի համանքի դարեկրությունները, համարյա նույն դիրքորոշման մեջ են եղած, սկսելով Շնորհ Պատրիարքեն, մինչև Գալուստյանեն, մինչև Մեսրոպ Պատրիարք Մուտաֆյանը, ընդացքում Գարեգին Պատրիարք Կազանջյանը, բոլորի գահագալության տարիներին էլ եղել են ձանր իրադարձություններ, այսինքն եղել են շատ լուրջ իրադարձություններ, որոնք Թուրքիայի հայ համայնքը ձանր վիճակի մեջ են թողել։ Ես հետևյալ, ասենք, սկզբունքային հարթության վրա եմ դիտարկում հարցը, չեմ ցանկանում, ասենք, մեր բադրիարքների գործունեության այդ երեսակը, այսինքն ոչ համամիտ չեղողների հաճես արդարացնել և կամ ոչ քննադատել, բայց Թուրքիայի հայությունը հետևյալ իրավիճակի մեջ է։ Մենք ապրում ենք Թուրքիայում, Թուրքիայի Հանրապետության քաղաքացի ենք և մյուս կողմից հայ ենք։ Եվ բարտավորված ենք մեր քաղաքացիական պատասխանատվությունները և մեր արմատներից, հայկական ձագումից, ասենք, փխած ազգայնությունները իրար հետ չհագատրելու։ Մենք պետք է այդ նրբանկատությամբ գործենք, որպեսզի կարողանանք նաև մեր ամբողջ, ասենք,
այսօրվան Թուրքիայի տարածքում ունեցած հայկական ժառանգությունը կարողանանք պահանջել, կարողանանք պահպանել ներողություն։ Դերևս պահպանել։ Դերևս պահպանել, որովհետև Բադրիարքական աթոռը ի վերջո ամբողջ արևմտահայ ժառանգության ուրեմն իրավահաջորդն է ընկալվում Թուրքիայի Հանրապետության կողմը։ Հաճիս պետության գլխավոր երկոսը Բադրիարքարանն է։ Դե դուք գիտեք, Իստանբուլում մենք ունենք բազմադասենյակ եկեղեցիներ, մոտավորապես 15 դպրոց, որը ունի շուրջ 3000 աշակերտություն։ Այո, այստեղ ես մի խնդիր եի առանձնացրել, պարոն Գոչունյան։ Համայնքում 5-ից 6000 դպրոցահասակ երեխա է հաշվում, նրանց ընդամենը կեսն է գնում հայկական դպրոց։ Ինչու՞։ Կարծես թե ուսման վարձավճարը բավական բարձր է, տարեկան $3000 է միջինը։ Սա է խնդիրը։ Ոչ, ոչ։ Մեր մոտ նախ այն ընտանիքները, որոնք ի վիճակի չեն վճարելու, մեր ազգային վարժարանները անվճար այդ կրթությունը ապահովում են երեխեքի համար։ Հետո ես ցեզ կարող եմ ասել, գիտեք, ամեն ինչ որոշ չափով նաև բան է, հարաբերական է կամ համեմատական է։ Մենք եթե այսօր նայենք Սփյուռքի այլ գաղթօջախներին, դպրոցահասակ երեխաներու բարակային ասենք, հայկական դպրոց հաջախելու համեմատությունը Թուրքիայի հայության բարակային համենատեպս շատ բարձր է, ձեր ասած 50%-ը ահա որ համեմատություն է։ Մենք նույնի չենք կարող ասել, օրինակի համար Եվրոպայի բարակային, առավելևս Ռուսաստանի, Միացյալ Նահանգներու բարակային, Ռուսաստանի բարակային հետ չեմ ուզում համեմատել, որովհետև Ռուսաստանում մեր ավանդական Սփյուռքի գարուցները դեռևս չի քան, այսինքն հիմա է որ առաջնորդ Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանը այնտեղ մեծ շարժում է ծավալում, որպեսի եկեղեցու Հովանու ներքև այդ հայորդյաց դները թեև ամենամեծատիվ համայնք այնտեղ ունենք, գործ են Ռուսաստանը այդ բանից դուրս է, բայց այնտեղ որ մենք ավանդական Սփյուռքի գառույցներ ունենք, դա նշանակում է եկեղեցու, նրա Հովանու ներքև գործող դպրոց, հարագից ակումբներ, մամուլ եւ այլն, հայալեզու մամուլ, Թուրքիայի հայությունը համենատեպս համեմատության իմաստով ամենաբարձրներից է, որը դպրոցահասակ, ասենք, դղակը հաջախում են հայկական ազգային վարժարան։ Վերջին շրջանում մեզ մոտ փորձագետների պակաս չկա, շատերը իրենց թուրքագետ են հորջորջում, բայց Թուրքիայի ներքին գործընթացներին կարծես առանձնապես լավ չեն տիրապետում։ Դրա համար կցանկանամ ձեզնից, որպես եւ Թուրքիայի քաղաքացի, եւ որպես հասարակական գործի չխմբագրապետ, իմանալ, թե հատկապես սահմանադրական փոփոխությունների հանրաքվեին հաջորդած իրադարձությունները դուք ինչպես եք գնահատում։ Շատերը դա անկալում են որպես ռեակցիոնիզմ։ Դուք ինչ կասեք։ Շատ բան է, գիտեք, հագատիր դվյալներով մենք կարող ենք մեկնաբանել, բայց եթե առանց ծայրահեղությունների գնալու փորձենք բան անել, սահմանել, ապրիլի 16-ին տեղի ունեցած հանդակվեն Թուրքիայի Հանրապետության Բաքմութիան մեջ բեգումնային բահ է, անգյունատարծային բահ է։ Ուրեմն, մի կողմից մենք ունենք, ասենք, վերջի շուրջ 15 տարիներում իշխանության գլուխ գտնված մի քաղաքական ուժ, որը այս 1.5 տասնամյակի ընթացքին ամբողջությամբ, ասենք, երկրի քաղաքական հակագշիրը վերցրել է իր ձեռքը, եւ իր ձավալած գործունեությունը նույնաժամանակ ձնել է մեծ ընդդիմություն երկրում, այսինքն մի մեծ բևեռացում կար Թուրքիայում, եւ հանդակվեից հետո այդ բևեռացումը առավել եւս խորացավ, այդքան նվազ դոգոսային համեմատությունով հանդակվեի փոփոխությունների անցնելու մասին է խոսքը։ Բայց մյուս կողմից ուրիշ երևույթ էլ կամ մեր դիմաց, որ այսօրվա աշխարհում հասարակությունները այնքան շատ դեղեկանալու հնարավորություն ունեն եւ այնքան շատ իրերամերժ դվյալի ազդեցության տակ մնալու հնարավորություն ունեն, որ մարդիկ, այսպես, հասարակությունները մեծ դոգոսային բանով, դարբերություններով ինչ-որ մի որոշում չեն կայացնում։ Մենք եթե հաշվի առնենք, օրինակ, որ Անգլիայում Brexit-ի հանդակվեն քանի դոգոսի դարբերությամբ անցավ, արդեն մեր դիմացը շատ լավ օրինակ է։ Երկպեղծություն է, այո։ Այդ երկպեղծությունն էլ իր դրամաբանությունը ունի նաև, որովհետև
որքան որ աշխարհում խորանում է ժողովրդավարության հասկացությունը, այնքան եւ բարդվածի իրավունքներն էլ երաշխավորվում են իրականում։ Մենք տեսնում ենք հաղթողը քաղաքական պայմանարտակի առաջի պլանում, ասենք, բայց մյուս կողմից իր դեսագետը չանցած մարդն էլ կամ խավն էլ կամ ասենք զանգվածն էլ պաշտպանվածության երաշխիքներ ունի, որովհետև ժողովրդավարության ըմբռնումը գնում է արայց։ Վերադառնալով կոնկրետ Թուրքիայի բարակային, հիմա Թուրքիայում միջանգյալ ժամանակաշրջան է ապրում։ Այս հանդակվեն ուրեմն իշխանության դեսագետը ունեցավ դրական արդյունք, բայց միևնույն ժամանակ եղավ իշխանության դեսագետը լուրջ, ասենք, զգուշացման առիթ։ Հիմա մինչև 2019 թվականի ընտրությունները Թուրքիայում այսպես կոչված միջանգյալ անցումային շրջան է, որովհետև հանրակրվեի արդյունքով սահմանադրության փոփոխությունները թեկուզ ընդունվեցին, բայց այդ ընդունված փոփոխությունները երկու բացառությունով 2019-ի ընտրություններից հետո պիտի սկսեն գործադրության մեջ մտնել, կամ գյանքի կոչ վերասենք։ Եթե այս ընթացքում հնարավոր եղավ Թուրքիայում որոշ չափով լիցքաթափում ապահովել, մենք 2019-ին կարող ենք ունենալ շատ ավելի դարբեր, շատ ավելի, ասենք, լայնախարիսխ ղեկավարություն, իսկ հակառակը լինի, չենք գիտեր ինչ կլինի։ Դնդեսական ցուցանիշների առումով միջազգային գազմագերպությունների գնահատականները, գանխատեսումները Թուրքիայի դեսագետը այս վերջի շրջանին, անգամ վերջի օրերին որոշ չափով բարելավվել են, բայց մյուս կողմից էլ Թուրքիայի վերջի դարիների հիմնական խնդիրները մնում են նույնը, որ երկրի հարավային եւ արևելյան, ասենք, հիմնականում հարավային սահմանների ամբողջ երկայնքով պատերազմ է արդեն Սիրիայի եւ Իրաքի բարակային, եւ դարաշրջանում ահա որ անգայուն վիճակ է։ Ինչո՞ս ներքին հակամարտությունը քրդերի դեմ։ Դե սահմանի մյուս կողմը եղած խնդիրները արդեն սահմանի այս կողմն էլ որոշ չափով իրենց ցոլացումը, իրենց անդրադարձը ըզգալի է դառնում անխուսափելի օրեն։ Պարոն Գոչյան, ավարտում ենք, փորձենք նաեւ հակիրճ անդրադառնալ Պոլսի 60,000-անոց հայկական համայնքի հիմնական խնդիրներին, հատկապես անցած տարվա տապալված ռազմական հեղաշրջման փորձից եւ այս համանդրական փոփոխություններից հետո։ Պոլսահայության կյանքում ի՞նչն է փոխվել՝ քաղաքական, հասարակական, տնտեսական, մշակութային։ Գիտեք, նախ եւ առաջ բարոյի հոգեբանական մթնոլորտը բավականին է փոխված։ Մարդկանց մոտ ընդհանուր այսպես մտահոգություն կա երկրի աբակայի նկատմամբ, որովհետև դնդեսական կյանքում դժվարությունները բավականին ձանրացել են։ Դնդեսական դժվարությունները միևնույն ժամանակ, եթե հասնում են մինչև մի աստիճան, անխուսափելիորեն նաև պատճառ են դառնում որոշ բևեռացումների, հասարակական կամ ընկերային կյանքի լարվածությունների եւ այլն եւ այլն։ Մասնավորապես այն ընտանիքները, որոնք դպրոցահասակ երեխաներ ունեն, այսինքն ունեն երիտասարդներ, որոնք պիտի կյանքի պայքարին հետվին, պիտի ընտանիք կազմեն եւ այլն եւ այլն, նրանց աբակային համար ընդհանուր ավելի այսպես վերաբահություն կամ որոշ չափով ավելի հորեդեսություն կա։ Եղել են այսպիսի շրջաններ, ես իմ դարիքով հիշում եմ 80 թվականի զինվորական հեղաշրջումից հետո էլ նման իրավիճակ կար։ Անխուսափելիորեն գրկնվում են այսպիսի բաները, բայց մյուս կողմից էլ աշխարհի ոչ մի գետի վրա այսօր լիարժեք հանգստություն, լիարժեք խաղաղություն, անտորություն չկա։ Այսօր Եվրոպայի մայրաքաղաքները ԱԱՊ-գիչներու կողմը քերևրված վիճակի մեջ է, կարծեք, նույնը Ամերիկան, նույնը Ռուսաստանը, այսինքն ամենտեղ այդ բռնության ջիրանների մեջ հայտնվելու եւ անհատական կյանքի մեջ այսպես ընթացքը վերանայելու, այլընտրանքներ որոնելու մարդկանց ուղղորդող գացություն։ Դրա համար միակ հանգրվանը Հայաստանն է։ Ի վերջո բոլոր հայերս պիտի հավաքվենք այստեղ։ Ես լրիվ գիսում եմ ձեր մոտեցումը։ Ես այն համոզում ունեմ, որ մեր բոլոր քաղուտները իրանց դեղում պետք է գոյատևեն։ Մեր սփյուռքի գենսունակությունը հայրենիքի այդ զորակցության բարակային մեր համայն հայության, ասենք, ներուժը բազմապատկելու եւ մեր
ազգային նպատակներին նպատակասլաց ամուր քայլերով հարաճանալու նախատրյալ է, բայց եթե հանգարց ինչ որ մի քաղուտից մարդիկ ուզում են դուրս գալ իրենց ծննդավայրը, այդ ապրած վայրը լքել, իրենց գլխավոր եւ անվիճելի հասցեն պետք է լինի Մայր Հայաստանը, որովհետեւ ամենադրամապանականը այդն է, մեր ժողովրդի կյանքի իրականությունից փխած երևույթը այդ է։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, հետևենք զարգացումներին եւ տեսնենք, թե Պոլսո Պատրիարքությունում ինչ է տեղի ունենում։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Իբրի արդյոմ այսօր հյուրընկալել էի Ստամբուլի ժամանակ հայկական օրաթերթի գլխավոր խմբագիր Արագոչունյանին։ Մենք հանդիպենք վաղը։ Հաջողություն։